Վատ սովորությունները, որոնք խանգարում են ձեզ հարստանալ, փորձեք ազատվել դրանցից։ Առաջին նշան՝ դուք տարված եք խնայողություններով։ Զեղչեր փնտրելու համար անցկացրած ժամանակը կարող եք ավելի լավ օգտագործել։ Օրինակ, վերցրեք կես դրույքով աշխատանք կամ ուղարկեք ռեզումե ավելի բարձր աշխատավարձով աշխատանքի համար։ Երկրորդ նշան՝ դուք չունեք ֆինանսական նպատակ։ Փողերի չմտածված վատումը ձեր բյուջեին լուրջ թշնամին է։ Հարուստ մարդը միշտ նպատակ ունի՝ տուն գնել, վերանորոգել, մեքենա փոխել և նա առաջ է գնում։ Երրորդ նշան՝ դուք գնում եք այնպիսի բաներ, որոնք չեք կարող թույլ տալ։ Վերջերս գնել եք ձեր աշխատավարձով վերջին iPhone-ը, գուցե մի քանի ամիս խնայողություններ եք արել այն ձեռք բերելու համար։ Վատ նորություն, հաստատ միլիոնատեր չեք դառնա։ Հեռատես մարդիկ նախ հարստանում են, դրանից հետո միայն մեքենաներ, անշարժ գույք ու տեխնիկա են գնում։ Չորրորդ նշան՝ դուք պարտք եք վերցնում։ Այս մոտեցումը հաստատ չի օգնի ձեզ հարստանալ, ուստի հնարավորության դեպքում կուսափեք դրանից պարտք վերցնելուց։ Հինգերորդ նշան՝ դուք ռիսկի չեք դիմում։ Իսկ ով ռիսկի չի դիմում, ինչպես գիտեք, շամպայն չի խմում ու չի հարստանում։ Ինչ եք կարծում։ Ցուկերբերգի համար հեշտ էր միլիարդատեր դառնալը։ Ոչ, բայց նա դուրս եկավ իր հարմարավետության գոտուց և հարստություն վաստակեց։ Մի վախեցեք ռիսկային որոշումներ կայացնելուց, դրանք սովորաբար արդյունք են տալիս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։